Հակակակում գնա, ես դա միայն կուրախանամ, որովհետև Յուրիմ Մովսիսյանը այդ ձեր Մանուչարյան չի, Յուրիմ Մովսիսյանի գլխի մեջ լրիվ ուրիշ մտածելակերպ է ձեր ֆուտբոլային, և նա միակ բարձրացրի միայն իր ֆուտբոլային որակները, և ավելի օգուտ կլի մեր ազգի հնարավորականին, չկան բարձրակարգ ակումբները խաղա։ Այդ ձեր Մանուչարյանը, ու գլխի ուղիղի պրոբլեմ ունի, ինքը վախկոտ է, այդ գերմանության չի կարելի անում, այդել այսինքը համարձակ, հզոր, Յուրիմ Մովսիսյանը։